Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Ճուզմացյան, խնդրեմ դուք ինչ նախապատրաստական աշխատանքներ եք կատարել եւ եթե կա վիճակագրություն, խնդրեմ ներկայացրեք թե նախորդ տարի թե այս տարի ինչ դեպքեր են գրանցվել։ Փրկարար Սարայացյան, Գեղարքունիքի մարզային փրկարարական վարչությանը հատուկ ժապական ջոկատը հուլիսի 1-ից անցել է ուժեղացված ռեժիմով Սարայացյան, բացի կենտրոնական կայանատեղից, որտեղ ոչ սեզոնի ընթացքում մնացած ամիսներին իրականացվում է հերթապահությունը, այժմ 24 ժամի հերթապահությունը իրականացվելու է նաև 3 հանրային լողափերում, Սևան քաղաքի մոտ գտնվող 2 հանրային լողափում և Թերակղզու հատվածում գտնվող համար 2 հանրային լողափում։ Մեր կողմից նշված հանրային լողափերում ծավալվել են ջրափրկական հենակետեր հերթապահություն իրականացնելու համար 24 ժամվա համար, տեղափոխվել են մոտորանավակներ, ջրափրկական գույք, սարքավորումներ և այնտեղ իրականացվում է 24 ժամվա ծառայություն։ Ծառայությունը իրականացվում է հետևյալ կերպ՝ լողամիջոցներով պարբերաբար իրականացվում են շրջայցեր, շրջայցերի ժամանակ բարձրախոսերի միջոցով իրականացվում է իրազեկում, որպիսի քաղաքացիները, հանգստացողները, զբոսաշրջիկները պահպանեն անվտանգության կանոնները, այսինքն մեր կողմից տեղադրված լողանշանները, անպատասխան խորությունների վրա տեղադրված լողանշանները չանցնեն, ոչ անվտանգոտի, լողանան անվտանգոտում մեր կողմից վերահսկվող, և պահպանում են անվտանգության կանոնը, որպեսզի խուսափեն դժբախտ պատահարներից։ Իսկ վիճակագրական տվյալները։ Վիճակագրական տվյալներում անցած տարի 2023 թվականին Սևանա լճում ջրայեղձվել է լողասեզոնի ընթացքում, նկատում եմ ջրայեղձվել է 6 քաղաքացի, մեկն է մինչև լողասեզոնը ծկնորս է եղել, այս տարի ունենք 1 ջրայեղձության դեպք լողասեզոնի ընթացքում հունիսի 1-ին Սևանա լճի Սևան քաղաքի համայնքի տարածքում գտնվող լողափերից մեկում ունենք ջրայեղձության դեպք, և ունենք ճանապարհատրանսպորտային պատարի հետևանքով Հրազդան գետը ընկած Սևանա լճի ափին Հրազդան գետի սկզնամասում բեռնատար ավտոմեքենան, որը ընկել էր գետը, և նրա ներսում գտնվող 3 քաղաքացին ջրայեղձ են եղել։ Ձեր ուսումնասիրությունները ինչ են ցույց տալիս, ջրահեղձման դեպքերը հիմնականում ինչով են պայմանավորված, քաղաքացիները չեն հետևում անվտանգության կանոններին, ինչ իրավիճակներ են լինում։ Ջրահեղձության դեպքում դեպքերը մեծ մասամբ տեղի ունենում ոչ թափ վիճակում գտնվող քաղաքացիների մոտ, որոնք գերագնահատելով իրենց ուժերը լողամիջոցների վրա ցատկում են լիճը մեծ խորություններում, այդ բարձր ջերմաստիճան և ցածր ջերմաստիճան տարբերության արդյունքում ջրայեղձություն է լինում կամ ջղաձգություն, հետոնոր ջրայեղձություն, անցնում են լողանշանները լողալով, իրենց գերագնահատելով իրենց ուժերը, այլևս չեն կարողանում վերադառնալ հետ, և արդեն լողասեզոնից դուրս հիմնական տեղի ունեմ ձկնորսների հետ ջրայեղձության դեպքերը, մոտորանավակի վրայից են ընկնում կամ մոտորանավակն է շուռ գալի, ոչ բարենպաստ եղանակային պայմանների ժամանակ, նմանատիպ դեպքեր։ Իսկ ափին մոտ մոտորանավակներ վարելու հետ կապված հիմա արդեն ունենք կանոնակարգում, տուգանք է սահմանված, նմանատիպ իրավիճակներում ինչպիսի խախտումներ եք դուք արձանագրել, խախտում չի, ավելի շատ թույլատրելի հատվածներում։ Ուրեմն այս կողմից այս տարի այդ տեսակետից լողանշանները, բացի լողանշանները տեղադրումը, բոլոր լողանշանները հանրային լողափերի նկատի ունեմ, իրար միացված են տարբերանշաններով, այսպես սահմանազատող նշաններով, և մի հատված նախատեսված է, որպեսզի լողամիջոցները դուրս գան ափ կամ ափից հեռանան դեպի լճի խորքը, նշված վայրից սահմանազատված է արդեն հանրային լողափերը, այդ տեսակետից ավելի անվտանգ կլինի հանրային լողափերում այս տարի, որովհետև այդ ամենը սահմանազատված է, և չեն կարող լողամիջոցները ոչ չնախատեսված վայրերից մոտենալ ափին և խանգարել հանգստացողներին և ստեղծել